Ոչ մի կերպ չարդարացված, ուղղացուր վատ չի, չէ՞ այսօր։ Երիտասարդ ենք մի քանի տարով։ Ոչ մի կերպ չարդարացված լավ տրամադրություն ունեմ, որովհետև այս պայմաններում, որ մենք ընդհանուր բոլորս ապրում ենք, լավ տրամադրությունը շքեղություն է, բայց ինչ արած, բարեկամներ, կյանքը կարճ է եւ մենք պետք է փորձենք ժպիտով ու դրական հուզերով անցնել։ Իհեճուկս բոլոր խնդիրների մենք պիտի ժպտանք։ Այստեղ է մեր լավ ընկերը, շատ երկար տարիներ առաջ, երբ ամեն ինչ դեռ նոր սկսվում էր, եւ ընդհանրապես դաշտում անսովոր էր մոդելավորող, այսպես կամ այդ ոլորտում աշխատող մարդկանց տեսնել ու հասկանալ, որ նրանք էլ ուզում են զբաղվել դրանով Հայաստանում, այդ առաջիների մեջ հենց նա էլ կար, առիթ ունեցել ենք նաև կրել, չէ՞, նրա հակուսներից։ 10 տարի առաջ, ուղիղ։ Ուղիղ 10 տարի առաջ էր, չէ՞, մեր հանդիպումը։ Իսկ հիմա ամեն ինչ շատ ավելի լավ է։ Նրա գործերը թութ վատ չեն, եւ իհարկե մենք մեծ աճիկով ներկայացնենք Արամ Նիկոլյան, Նիկոլ, Արամ Նիկոլ թե Նիկոլյան։ Յանը ավելացավ։ Նիկոլը ուղղակի պրոյեկտ էր, որը չկայացավ ու տենց մնաց մարդկանց շուրթերին։ Իմ միշտ Նիկոլյանով եմ հանդիպել։ Ուրախ ենք քեզ տեսնել, անկեղծ։ Խոհանդարձ, հարազատ միջավայրում ընկերների հետ։ Ինչքան որ ժամանակ է անցնում։ Ես հիշեցի Արամին նայելով եմ, բարև, ինչպես ես, լավ չաղացել։ Ցել ես։ Գործերդ լավ են, Արամ ջան։ Փառք Աստծո ջան։ Մենք այսօր հանդիպել ենք ոչ թե Արամի, չէ, դրա մասին էլ կխոսենք, նրա գործունեության մասին, նրա հետաքրքիր մտահղացումների մասին, բայց շատ հետաքրքիր եւ շատ կարեւոր մի նախագիծ է իրականացվում, շատ շուտով այն իրականություն կդառնա եւ առաջին անգամ է, չէ՞, ուղղակի հերթական անգամ կազմակերպություններից մեկը փորձում է ամեն ինչ անել, որպեսզի շաքարախտով հիվանդ երեխաներին օգնություն ցուցաբերվի, քանի որ բոլորս գիտենք, որ այդ նյութերը բավականին թանկարժեք են, կան շատ երեխաներ, որոնք ցավոք սրտի ամբողջ կյանքում կախվածություն ունեն ինսուլինից, տարբեր ներարկիչներից եւ այլն, այդ ամենը ձեռք բերելու համար, այդ ամենը հնարավորինս մատչելի կամ նույնիսկ անվճար երեխաներին տրամադրելու համար բազմաթիվ միջոցառումներից բացի այսպիսի մի փոքրիկ ուրախ տոնակատարումություն էլ է իրականանալու, դա լինելու է աճուրդ նաև, եւ Արամ Նիկոլյանն էլ միացել է այդ պրոյեկտին, մենք էլ ենք միացել, ցավոք սրտի ինչ որ բաներ փոխվեցին տեխնիկական պատճառներով, այո, այնտեղ չենք լինի, եւ այս մանրամասները միջոցառման հետ կապված ու քո դերակատարումը այստեղ։ Շնորհակալություն նախարարի համար, շատ ուրախ եմ այստեղ գտնվել։ Սկզբում ասեմ, որ շնորհակալ եմ ձեզ, որովհետև դուք են առաջին մարդկանցից եք եղել, ով որ անշահ խնդիր միացել է այս պրոյեկտին ու պատրաստ է եղել աշխատել, չնայած տեխնիկական հարցերի հետ կապված, ավելի ճիշտ եղանակի հետ կապված մի քիչ տեղափոխեցինք միջոցառումը, ձեր գրաֆիկը խախտվեց, հուսով եմ մյուս անգամ կաշխատենք իր հետ։ Պրոյեկտ ուրեմն Երաս հիմնադրամը եւ իմ պրոյեկտն է, այսինքն Երաս հիմնադրամը առաջարկեց ինձ պրոյեկտ անել ու կարգա իմ մոտ ծնվեց գաղափար աշխատել հենց այդ երեխաների հետ, դիաբետով հիվանդ։ Փորձեցինք միասին նկարել երեխաների հետ մոտ 2 ամսի չափ, նկարում էին երեխաները տարբեր ազատ թեմաների շուրջ, որովհետև շատ սխալ է, երբ որ երեխային դնում ես ինչ-որ կոնկրետ ռամկաների մեջ, ու այդ իրանց նկարներից ստացել եմ կտորներ, որով պետք է կարվեն այդ զգեստները։ Զգեստները մեծերի համար են, ուղղակի իրանց ներդրումը, քանի որ ուզում էի, որ լիներ, այսինքն համագործակցությունը իմ եւ այդ երեխաների, այսինքն մեր թիմը բավականին մեծ է ու բավականին լուսավոր ու հետաքրքիր հավաքածու է ստացվում, իրանց մեծ լուման նաեւ ունենալով փորձում ենք իրանց աջակցել, ցավոք սրտի շատ չենք կարող ինչ-որ մեծ բաներ մեզ թույլ տալ, որովհետեւ ավելի խորն է այդ խնդիրը, բայց փորձելու ենք օգնել լմուրացան կենտրոնում գրանցված բոլոր դիաբետիկ հիվանդ երեխաներին ձեռք բերել այդ շաքարը չափող սարքեր։ Այսինքն կոնկրետ հստակ խնդիր է դրված, եթե ոչ ամբողջությամբ էս ընդհանուր գլոբալ խնդրի լուծման համար, ապա գոնե ինչ-որ մի մասով փորձենք օգնել։ Հաճելին օգտակարի հետ է արվել, որովհետև ասում են, ես այդ ժամանակ էսքիզները չհասցրեցի տեսնել, բայց ասում են իսկապես շատ գեղեցիկ նկարներ են, եւ այդ նկարները Արամը կարողացել է ստանալ կտորների վրա։ Յուրահատուկ նկարել են երեխաները հագուստի տարբերակ։ Չէ, ոչ, երեխաները նկարել են ազատ թեմայով նկարներ, ցանկացած մարդկանց ծաղիկներ, թիթեռներ,
եւ այլն, այսինքն շատ զվարճալի նկարները կան, ասենք սպունկ բոբ, չգիտեմ ինչ, ինչ ասես, երեխաները ազատ են եղել։ Այսինքն այսպես նկարը, դες ինչ որ մեկը նկարել է, ու այս երեխաները այստեղ արտատպվելու է այնտեղ։ Այո։ Էլեկտրոնային ֆորմատով ասարկվում այդ իրանց նկարած նկարները, դրանից հետո տպագրվում է կտորի վրա։ Նաև կաշվի վրա էլ պիտի տպագրի, կստացվեց, թե չէ, որ պայուսակների մասը, բայց մի քիչ տեխնիկականների խնդիրներ առաջացավ հագուստների վրա բավականին սիրուն։ Իսկ հագուստների մոդելները արդեն ինքդ ես որոշել, թե էլի երեխաների մասնակցությունը։ Հագուստները իհարկե հիմնական մեխը այդ երեխաների նկարներն է, հավաքածուն ինքը մինիմալիզմի մեջ է ու պարզ ամեն ինչ, այսինքն սպիտակ գույնը ամբողջովին այդ նկարներն են ակտիվ ու իր ձևվածքն էլ շատ մինիմալիզմ, շատ այնպես դա այնպես ռոմանտիկ ինչ որ կանացի հագուստներ են ստացվել, նաև կան տղամարդու հագուստներ մի 4 հատված, բավականին հետաքրքիր է ստացվում։ Ինչ արժեք են մոտավոր դրանք ունենալու, սկսենք։ Ասեմ, որ շատ սիմվոլիկ է այդ արժեքը որոշված, իմ կողմից է որոշված այդ արժեքները, 3 գնային արժեքների են լինելու 50, 70 եւ 100,000 դրամ։ Այսինքն իրանք այնքանով են սիմվոլիկ, որ ուզում ենք, որ վաճառվի ու ուզում ենք, որ շատ վաճառվի, այսինքն չդնենք ինչ որ տենց մեծ թիվ, չնայած ինքը ասենք դիզայներական աշխատանք է, որից մի հատ է լինելու ու որը անհատապես, այսինքն դիզայներական աշխատանք երեխաների աշխատանք, շատ չնչին այդ գումարը այդ աշխատանքի համար, բայց նպատակը ոչ թե այդ աշխատանքների բարձր արժեքը ցույց տալն է, այլ նպատակը այդ երեխաներին օգնելն է, դրա համար այնպես ֆիկտիվ ինչ-որ թիվ է որոշվել, այսինքն չի հաշվել ինքնարժեք եւ այլն եւ այլն, ուղղակի իսկ այնտեղ աճուրթի տարբերակով է վաճառվել, օրինակ ցուցահանդես վաճառք, այսինքն լինելու է ցուցահանդես, հերթական համարներ են լինելու մոդելների վրա, այսինքն մարդիկ ովքեր ներկա կլինեն, իրանք եթե ինչ-որ մի բան կհավանեն, իրանց մոտ կնշեն։ Որտեղ է միջոցառումը, ժամը քանիսին, ինչպես է Սևանա լճի կենտրոնում է լինելու, գաղափարը էլի կապված այդ ազատության հետ, որտեղ երեխաների, այսինքն լճի հենց մեջտեղը պլոտ կա, որով շարժվում են լճի մեջտեղը ու ջրի վրա է լինելու այդ ամը, ինչը դրա գաղափարը կայանում է, որ երեխաների մտքի հետ, այսինքն իրանք այնքան ազատ են, որ երբևիցե չես կարա իրանց հասկանաս ու երբևիցե չես կարա իրանց պատկերացնես իրանց նկարները, որովհետև այնքան ազատ, ասենք այնքան այդտեղ բան կոնտրաստ կա, որը ասենք կարաս լիքը բաներ սովորես իրանց նկարներից, այսինքն այդ է գաղափարը, ազատություն, ու այդ լճի ջրի վրայի այդ ազատությունն ենք փորձը ստանանք, այդ անծայրած իր միջավայրը։ Այնտեղ կլինի, այսինքն այսպես հաճելի միջավայր, լճի կենտրոնում ռոմանտիկ մթնոլորտ, երաժշտություն կլինի։ Երաժշտություն շարժվելու ենք նոր։ Երաժշտություն կլինի։ Այո։ Երաժշտություն կլինի, շարժվելու ենք։ Բայց այն ժամանակ կանցկացնել, նաև այդ իրենց մասնակցությամբ լավ ժամանակ կանցկացնել կոկտեյլ երեխաների։ Միջոցառմանը Գայանե Սլամազյանն ու Արամ Չախոյանը մեր գործընկերներն են, շատ շնորհակալություն են մարդկանց, ովքեր հավատում են, որովհետև հիմա շատ դժվար է մարդկանց հավատացնել, որ դու իրականում բարեկորցություն ես անում, որովհետև չի կարելի մեղադրել, քանի որ շատ են շատացել այդ ՀԿ-ներ, ինչ որ այնպես բաներ, որոնք ինչ որ անդադ բաներ են անում, չգիտեմ, ժորնալներ են ծախում, ինչ որ փողեր են հավաքում։ Դու ո՞նց միացար այս պրոյեկտին։ Ես ենթադրում եմ, մարդով արդեն ծնող է, ով երեխա ունի, ով ամեն ինչ անում է իր երեխաների համար, ընդհանուր այդ սիրով լցվում է երեխաների հանդեպ, հասկանում է, հա։ Ուզում եմ, որ ընդհանրապես ես ամենայն դեպս այդպես չեմ ցանկանում տեսնել որևէ երեխա լացելի, ստխուր կամ որևէ խնդրի մեջ։ Արդեն ծնող լինելով դու շատ բնական է, որ օգնության ձեռք ուզում ես որպես հասուն մարդ մեկնել երեխաներին։ Կյանքը փոխվել է նաև այս տեսանկյունից, Արամը այդպես մտածեց, ունենալով երեխաներ, նաև օգնելու իրեն։ Ինչ որ չափ ազդեց այդ ֆակտը, ֆակտորը, որ ունեմ երեխաներ, բայց ամենակարևոր գլխավոր խնդիրը ուզում եմ ունենամ առողջ սերունդ, ուզում եմ ունենամ առողջ երեխաներ մեր երկրում, ընդհանրապես ամբողջ աշխարհում, որովհետև երեխաները անգամ Աստվածաշնչում է ասած, ասենք, երբ որ դարձիր երեխա, որի մոտիկան ասինց, այսինքն իրանց նման մտածի, այսինքն այդ մաքրությունը ինչքան որ կա իրանց մեջ, չես ուզում բխտորվի, ու ինչքան ցանկացածից մեջ ապրում այդ երեխան, այնքան մենք ապրում ենք, sense կարելի ասել, այսինքն միշտ հենց մեռավ այդ երեխան քո մեջ, արդեն ամեն ինչ վերջանում է, ու ուզում եմ, որ միշտ ժպտան, իրանք միշտ առողջ լինեն ամենակարևորը, որովհետև
շատ կարևոր է այդ առողջությունը, մնացած ամեն ինչ կարելի է ձեռք բերել, կարելի է ինչ որ ձևով հասնել այդ նպատակին։ Այսինքն խնդիրների շրջանը այդ մանկություն ասվածի մեջ մի քանիսը կարող են լինել, ոչ բարենպաստ պայմաններ ընտանիքում, առողջական վիճակներ, լավ, այս երկու հիմնական, հա, առողջականը այնպես է, որ ամենաբարդն է թերևս, որ ուղղակի արդեն կախված չի մարդկանց։ Այս միջոցառման ամենահետաքրքիրը այն է, ճիշտ է, դժվար է մարդկանց համոզել բարեգործություն ունել այսօր, որովհետև շատ դժվար են մարդիկ հավատում, բոլորն էլ բարի են, բոլորն էլ շատ ուզում են ինչ-որ բանը օգտակար լինել, բայց դու չգիտես, արդյոք այդպիսով դու լավ բան ես անում, թե վատ։ Դա նույնն է, եւ ուրիշ շատ կոպիտ համեմատություն եմ անելու, բայց երբ փողոցում մուրացկան ես տեսնում, ու ամեն անգամ նրան օգնում ես, դու չես հասկանում, դու լավ բան ես անում, թե ոչ, որովհետեւ եթե դու չօգնես, գուցե այդ մարդը մտածի աշխատելու մասին, իսկ եթե օգնում ես, դու նրան սովորեցնում ես անընդհատ ծույլ գումար վերցնել։ Այս տարբերակով շատ լավ է կնդրել, որովհետեւ երեխաները իրենք աշխատում են իրենց բուժման համար նախատեսված այդ գումարը, այսինքն ոչ թե իրենք պարապ նստում են ու ասում են բերեք մեզ գումարներ տվեք, որպեսզի մենք բուժվենք, այլ իրենք են աշխատում, մտածել են երեխաները, նկարել են, քննարկել են դիզայների հետ, ստեղծել են հագուստներ, յուրահատուկ հագուստներ, որոնք իսկապես շատ լավ են ստացվել, եւ նրանք իրենց աշխատանքը արդեն փաստորեն վաճառում են, անգործության չեն մատնվել, նրանք էլ պայքարել են իրենց առողջության համար։ Ուրեմն ժամը 3-ին է սկիզբը, քանի որ լճիկ վրա ենք լինելու, ասացի ու քամի բան որ եղանական չկան գալի, մոտավորապես 150 մարդ կարող է տեղավորվել, սահմանափակ այդ չափ այդ առումով, շարժվելու ենք Նոյլենդ այդ համալիրից, այդ պլոտը տեղից է շարժվելու, այս ցանկացողների համար կարող եմ ասել հերոս համար, որով կարող են ձեռք բերել տոմսեր ու գան 077-12-41-84 համարով, որ զանգարեն 077-12-41-84 եւ նաեւ Facebook-յան image-ում կա, երասիմնադրամի image-ում կա դրված ինֆորմացիան, այսինքն կարելի է հեշտ իմանալ։ Շատ հեշտ է Facebook-ում Արամ Նիկոլի էջը գտեք կամ Երազ գրեք եւ հիմնադրամի լոգոյով կարող եք գտնել էջը ու այնտեղ պարզաբանումները ձեր ստանալ։ Ընդհանուր ծրագիրը տևելու է 2 ժամ, այսինքն շարժվելու ենք app-ից 2 ժամ հետո հետ են գալու, լինելու է ցուցադրումը, լինելու է հետո երաժշտություն, հյուրասիրություն եւ այդպես ուրախանալու ենք եւ հետ են գալու։ Հրաշալի է, շատ լավ կլինի, որ հանգանակությունները, այսինքն վաճառքը լավ տեղի ունենա եւ այն ինչ որ նախատեսվել է այս աշխատանքը այս օրերի, իսկ մենք ականատես ենք եղել, թե Երազ հիմնադրամի հետ ենք համագործակցել, հեռախոսով շատ հարցեր ենք քննարկվել, հաջողություն բերի եւ կարողանաք կոնկրետ մուրացան կլինիկայում գրանցված է բոլոր երեխաների համար գտնել։ Միակ կենտրոնն է Հայաստանի Հանրապետությունում դրա համար։ Ասեմ, ի դեպ հետագայում կարող են նաեւ ձեռք բերել իմ ատելիեից Պուշկին 51 հասցեց հագուստներ, եթե իրանց ինչ որ բան կհետաքրքրի։ Այսինքն եթե չհասցնեն գալ այդ օրին, համանապակ 150 հոգի տանելը, հետագայում էլի վաճառքի կլինեն իրանք։ Եղավ, շնորհակալություն, մենք մանրամասները կներկայացնենք, ուրախ ենք քեզ տեսնել, հաջողություն ենք մաղթում ես նախագծում, հաջողություն ենք մաղթում քո անձնական գործերում, նաև մյուս, սպասում ենք քո ցուցադրություններին, մի օր էլ կգաս կխոսենք ոնց ստացվեց, որ ես բիզնեսն էլ ոնց որ թե ինչ որ չափով կայանում է Հայաստանում, մի քիչ կխոսենք հիմա ինչ է կատարվում, ոնց է այդ նորաձևության աշխարհում կեղտոտ բաներ կան, չէ, մի քիչ դրանից կպատմես սկանդալ, մանդալ եւ այլն, ոնց է ֆայնայի հետ, ոնց չեք կամ էլի էլում ասեմ, արևիկ ֆայնա Ելում ասեմ։ Շատ են ինքը։ Միկան կա։ Էլի ասեք, ասեք։ Ահագին մարդ կա, Գալյանա կա, էլի կա։ Դե գաս մի քիչ ինտրիգներ մտցնենք, էլի, որ ռեյտինգով առավոտ լինի։ Մարդ ես գտել ինքը ինտիմությունը։ Այս կարը, շնորհակալություն Արամ Նիկոլյան։ Առողջություն բոլոր երեխաներին, ամենակարևորը առողջություն ձեզ նաև մեր շոցիելի հեռուստադիտողներ, շնորհակալություն Արամ ջան, իսկ Արամ ջան, Լուսինե ջան, ուշադրություն դարձրեք, որ դիտելու են Capital Cities այս խումբը շատ ճաշակով վորակյալ բրենդային, այսպես նոր տրենդերի մեջ խումբը, եւ այս խմբը արդեն համաշխարհային ճանաչում։ Այո, համաշխարհային ճանաչում ունեցող։ Եվ մենք հպարտ ենք, որ այս դուետի մեջ մեկը հայ է բարեկամներ, գնացինք առաջ։